Սովետական քաղաքականության այդ ազդեցության տակ պարտավորվածություն ունենալով թուրք իշխանավորների քաղաքականությունը վարելու, վարում են այսօրվա Հայաստանի արտաքին քաղաքականությունը, ժխտողական քաղաքականությունը, ինչպես նաև տանում են դեպի ուրացում։ Թալեաթ Փաշայի ձեռագիր օրագիրը, որը հրատարակված է և ձեռք է բերվել իր կնոջ փոխանցմամբ թուրք լրագրողին։ Մենք նվիրեցինք այդ գիրքը, որտեղ փաստվում է հայոց ցեղասպանության իրական պատկերը, տրամադրում ենք հենց Թալեաթ Փաշայի ձեռքով գրված փաստաթուղթը, որը իրենց համար շատ ավելի ընդունելի է։ Նամակներ ենք պատրաստել։ Նամակներն ուղղված են լինելու Նիկոլ Փաշինյանին, Արարատ Միրզոյանին, Ժաննա Անդրեասյանին և Ալեն Սիմոնյանին։